բնականն է։ Կխնդրեի հստակեցնեիք հայկական կողմում ով է ղեկավարում աշխատանքային խումբը, որ գերատեսչություններն են ներգրավված կամ որ պաշտոնյաները եւ եթե տոկոսայինով գոնե ասեք ծրագրի հետ կապված ինչ տոկոսն է դեռ մշակվել, կարող եք մի քիչ մանրամասնել։ Դե գիտեք, այդ ծրագիրը այնքան մեծ ծրագիր է, որ տոկոս ասելը շատ դժվար կլինի։ Ծրագիրը մշակվում է, ես դե այդ ես չգիտեմ առիթ ունեցել եք ներկա գտնվելու կամ տեսնելու Քաղաքացիական պայմանագիր կուսակցության եւ Կոնրադ Ադենաուեր հիմնադրամի միջոցառումը, ես այնտեղ ըստ էության ասել եմ, դա մի շաբաթ առաջ էր, չէ, ոնց որ նկատի ունեմ, ես մի շաբաթվա ընթացքում տենց նոր բուռն իրադարձություններ տեղի չէր ունեցել եւ ինչ որ կա, ամեն ինչ այդ շրջանակում է եւ աշխատանքային խումբ ասածը ինքը շատ նեղ աշխատանքային խմբի մասին կարող է լինել, որովհետեւ արտաքին գործերի նախարարությունում կա իր պատասխանատուն, բայց դա ավելի լայն համատեքստի հարց է, տրանսպորտային ենթակառուցվածքներ եւ այլն, եւ մեր մոտ նաեւ աշխատանքային որոշակի տրամաբանություն կա, որը փոխվարչապետի մակարդակով համակարգում կա եւ կա արտաքին գործերի նախարարի տեղակալի մակարդակով, որը ամերիկյան գործընկերների հետ աշխատում է Վահան Կոստանյանը, իսկ ավելի լայն համակարգումը, ավելի, որը ոչ միայն դրան է վերաբերվում, սահմանազատում, ենթակառուցվածքներ եւ այլն, փոխվարչապետ մեր Գրիգորյանը։ Պարոն վարչապետ, վերջերս ՄԻԵԴ-ը որոշում էր կայացրել մարտի